վեցերորդ քվյաթերթիկի 4-րդ համարը, Կարապետյան Կարեն Սարգսի, ես ձեզանից մեկն եմ։ Թվականի մարտամիսը Լոռու մարզի համար նշանավորվեց երկու խոշորագույն իրադարձությամբ՝ նախ Տաշիր քաղաքում, ապա նաև Ստեփանավանում դռները բացեցին նոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները, որոնք կառուցվել են ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ ընտանիքի ֆինանսավորմամբ։ Ստեփանավանի նորակառույց թաղամասի երեխաները տարիներ շարունակ զրկված էին նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից, հաշվի առնելով Կարապետյանների ընտանիքի ընդգծված ուշադրությունը համակարգի նկատմամբ եւ երեխաների նախադպրոցական կրթության կարեւորությունը, կարճ ժամանակ առաջ Ստեփանավանի ձախափում մեկնարկեց կես ժամանակակից մանկապարտեզի կառուցումը։ Այսօր արդեն մանկապարտեզի բացման լուրը համախմբել է ստեփանավանցիներին ու բազմաթիվ հյուրերի, ձևավորված ավանդույթի համաձայն Ամալիա Կարապետյանի անվան նախակրթարանի բացման արարողությանը մասնակցելու են եկել մանկավարժ հայրը Սարգիս Կարապետյանը և որդին պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Հպարտություն է լինել այնպիսի մանկավարժների զավակ, ովքեր կրթել են բազմաթիվ սերունդներ, միևնույն ժամանակ հայրենասիրության բարձր ոգով դաստիարակել որդիներին։ Ավելի մեծ հպարտություն է տեսնել զավակների մեծածավալ ներդրումները հայրենիքում։ Հայր և որդի բարձր գլխով հայացքը դեպի վեհաշուկ կառույցը, հերթական ներդրման արդյունքը հպարտությամբ հանձնում են հասարակությանը։ Գուգարած թեմի առաջնորդը օրհնության խոսքը սկսում է մանկավարժների մասին խոսելով. Հոգելուս մայրը Ամալիա Տադիգը և պատվարժան հայրը Սարգիս Պապիկը այս բարձր գիտակցությամբ դաստիարակեցին տեր կանգնել ազգին, տեր կանգնել պետականությանը, տեր կանգնել հայրենիքին։ Ահա այս ենք ակնկալում մեկ յուրաքանչյուր ծնողից, որ անգախ կրթության որակից ու մակարդակից գիտակցությունը մտցնի որդիս, դու տեր ես այս երկրի։ Եվ այս մանկապարտեզը ըստ ձեզ ի՞նչ է, եթե ոչ այլ ինչ, քան վաղվա բժշկի, հասարակական գործչի, զինվորականի, պետական քաղաքական գործչի կրթման, դաստիարակման բնորան։ Հաջորդիվ խոսքը Սարգիս Կարապետյանինն է, իր և տիկնոջ Ամալիա Կարապետյանի հայրենանվեր գործը այսօր էլ շարունակվում է, որն անշուշտ հպարտություն է և կշարունակվի այնքան, որքան սերունդները կկրթվեն ու կդաստիարակվեն այս և մյուս 4 նախակրթարաններում, որոնք կառուցվել և կառուցվում են ընտանիքի $5 միլիոն ներդրմամբ։ Սարգիս Կարապետյանը կրկին հայրական օրհնությունն է բերել, շարունակեք օգտակար լինել հասարակությանը, որքան հնարավոր է, Կարապետյանի հորդորն է։ Կարապետյան ընտանիքի զավակները կրթվելով, դաստիարակվելով մանկարժների ընտանիքում բնեցին այն ուղին, այն ճանապարհը կյանքի, որը մարդկային է։ Հերթը փոքրիկներինն է հանուն, որոնց գունեղ մանկության և պայծառ ապագայի կատարվել է այս ներդրումը, լուսավոր ու մեծ մանուկների տուն, որտեղ կտիրի սեր ու խնդություն, երեխաները ահա այսպես են կոչում իրենց նոր օրրանը։ Այսօր հեսրտու Ստեփանավանի մակական մի նոր օջախ կբացվի։ Լուսավոր ու մեծ մանուկների տուն, որտեղ կտիրի սեր ու խնդություն, որտեղ հաճախող երեխաները կստանան ուսում և դաստիարակություն։ Ուզում ենք մեր ջերմ խոսքեր ասել մեծ մանուկներից հեքիաթ նվիրած մեր բարեկամին մեծ բարարին Կարեն Կարապետյանին։ Փոքրիկների ելույթներից հետո հանդիսավորությամբ կտրվում է Կարմիր Ջապավենը, հայր և որդի Կարապետյաններին մանկապարտեզում հաց ու մեղրով են դիմավորում։
Նախագահթարանի ներսում արդեն օրհնության կարգ կուղարկած թեմի առաջնորդի ձեռամբ, մինչ այդ պատգամավոր Կարեն Կարապետյանը ծննդյան օրվա կապակցությամբ խորհրդանշական խաչ է նվիրում Սրբազանին, վերջինս էլ որոշում է նոր խաչով կատարել նախագահթարանի օրհնության կարգը։ Ընդանեկի կողմից մեր վարպետների կողմից պատրաստած խաչը նվիրում եմ մեզ մարդում, հարգարժան մարդում, ազնիվ մարդում, այդեր ասկացում։ Ես ուզում եմ ձեր բոլորի ներկայացնել շնորհակալություն հայտնել և հենց առաջի արարողությունը այս խաչով կատարել և օրհնել այս մանկաբարձեզը ու ձեզ ու մեր մանուկներին, որ այս խաչը մշտապես պահաբան լինի ամենքիս։ Օրհնեսի և սրբեսի հացս, աղս, ջուրս և նախագրթարանս այս նշանաց։ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը օրհնում է նաև ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին։ Թող լինեն բարի գործերը մեր երկրի վրա, Հայաստան աշխարհում շատ լինեն, և մենք յուրաքանչյուրս այս գեղեցիկ օրը, պատմական օրը մշտապես հիշենք այս ընտանիքին և տանք ողորմի ննջեցելոց և կոչենք ապրողած։ Թող Աստված օրհնի Կարեն ջան քեզ, որ ապագա գալիք ազգային ժողովում ունենաս այնպիսի հաջողություններ, որ մենք ուրախանանք կրկին անգամ քո հաջողություններով։ Աստված օրհնի բարի ճանապարհ քո որդեգրած ճանապարհին։ Շնորհավորում եմ։ Օրհնության արարողությունից հետո Կարապետյաններն ու հյուրերը շրջում են նախագահթարանով, ծանոթանում փոքրիկների համար ստեղծված պայմաններին, բաժակ բարձրացնում հայրենանվեր գործի հաջող ավարտի համար։ Համարենք և ես ուղղությամբ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Այստեղից պետք է, իհարկե, այստեղի արդյունքները վաղը մյուսօրն են զգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ։ Նույնքան շքեղ, հարմարավետ, ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան նախագահթարանների բացման արարողություններն սպասվում նաև Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ստեփանավան։ Վեցերորդ քվեաթերթիկի 4-րդ համարը, Կարապետյան Կարեն Սարգսի, ես ձեզանից մեկն եմ։